Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջույն հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, Լրատվական ռադիոնը կլսում կամ դիտում, ես Սաթեն Միքայելյանն եմ եւ եթերում վիճակախոսություն հաղորդաշարի հերթական թողարկումն է եւ ինչպես արդեն սովորություն է դարձել վերջին շրջանում օնլայն տեսակապով ենք զրուցում հաղորդման հեղինակների հետ, այնպես որ օնլայն տեսակապով Հրանտ Միքայելյանն է եթերում, ողջույն Հրանտ։ Ողջույն Սաթեն։ Մենք նախորդ թողարկումներից մեկը նվիրեցինք կորոնավիրուսի շրջանում, այս տնտեսական ճգնաժամի շրջանում մեր հարևան երկրների տնտեսությանը եւ խոստացանք, որ Հայաստանի տնտեսության մասին մեկ առանձին թողարկում կանենք։ Սա հենց այդ թողարկումն է։ Մենք խոսելու ենք այս ճգնաժամային ամիսների ժամանակ Հայաստանի տնտեսության վիճակի մասին, կրած կորուստների մասին ու թե ինչ կլինի, հա, ինչ կանխատեսումներ կան հետ պանդեմիայի շրջանի համար։ Հրանտ, թերևս հնայի ցուցանիշից խոսենք, միջազգային կառույցները ինչ կանխատեսումներ ունեն Հայաստանի 2020 թվականի հնայի մասին եւ ինչ են ասում մեր իշխանությունները եւ որքանով են դրանք համապատասխանում քո հաշվարկներին։ Տարբեր գնահատականներ կան եւ ես կասեի, որ կախված թե երբ է գնահատականը արված, գնահատականը տարբերվում է։ Սկզբից ավելի դրական գնահատականներ կային, որովհետև շատերը կարծում էին, որ սա ավելի արագ կավարտվի։ Հիմա ավելի շատ ես կասեի, որ գնահատականների մեջ դրվում են բացասական սպասելիքները, եւ մենք եւս չգիտենք, թե դա ինչքանով իրականացվելու է։ Առաջին գնահատական, որը տրվել է իմ հիշելով, դա եղել է Համաշխարհային բանկի գնահատական, եթե չեմ սխալվում, 2.5% է եղել աճը նախատեսված Հայաստանի համար, հեսա փորձեմ մի հատ հիշեմ, 1.7% էր տալիս Համաշխարհային բանկը եւ 2.2% տալիս էր Ասիական զարգացման բանկը։ Հետո իր գնահատականը տվեց Հայաստանի կենտրոնական բանկը, որը 0.7% աճը նախատեսեց, եւ վերջի գնահատականը այս պայդրությամբ, ինչը մենք ունենք, դա արդեն միջազգային աշխատային հիմնադրամի գնահատականն է, նրանք բավականին հորետեսական սպասումներ ունեն ամբողջ աշխարհի համար, նաեւ որոշակի առումով Հայաստանի համար, հա, -1.5%։ Եվ նաեւ հետաքրքիր է, որ Հայաստանում սոցիալ-տնտեսական իրավիճակ ուսումնասիրող կենտրոններից մեկը իր կանխատեսումը պատրաստեց, ընդ որում ոչ թե ուղղակի իր հաշվարկները, այլ նրանք հարցում արեցին բազմաթիվ տնտեսագետներին, 16 հոգուն հարցում արեցին, այդ թվում նաև ինձ, և հարցել են, թե ինչ են կանխատեսում, ինչպես կզարգանա Հայաստանի տնտեսությունը, նրանց կանխատեսումը միջինացված բավականին հորետեսական էր, էլ ավելի հորետեսական, միջին գնահատականը եղել է -4.75%, իսկ եթե ծայրահեղ բացասական եւ դրական կարծիքները հանեն, ապա -3%։ Հեստեղության իմ գնահատականը ծայրահեղ դրականների մեջ մտավ, որովհետեւ ես կանխատեսում էի -1.3%, այսինքն ավելի մոտիկ միջազգային աշխարհային հիմնադրամի գնահատականին։ Ես էլի չեմ կարծում, որ 4%-ի նվազում մենք կարող ենք ակնկալել, որովհետև այն, ինչ այսօր մենք սպառում ենք, դրա եթե անգամ 1% խնայենք, այս 1%-ը հետո իրան կարդարացնի, բայց մենք ուզում ենք միշտ ամբողջությամբ սպառենք։ Սա եղել է պետական կառավարման փիլիսոփայությունը և մեծ հաշվով մնում է, այսինքն մենք պետք է սկսենք խնայել, և առաջինը պետք է սկսենք հենց այս պահուստային հիմնադրամից։ Հրանտ, մի փոքր էլ խոսանք այս հաղորդման երրորդ հատվածում արդեն այն ճյուղերի մասին, որոնք ամենաշատը կորուստներ կունենան կապված կորոնավիրուսով պայմանավորված այս տնտեսական ճգնաժամի պայմաններում, տուրիզմը արդեն խոսեցինք, որ այլ ճյուղերն են, որոնց կորուստները վերականգնման համար շատ ավելի երկար ժամանակ է պետք գալու, քան ասենք օրինակ պանդեմիայի ավարտն է պարզապես։ Տարբեր կողմերից մոտիկան ենք դրան, այսինքն կա ոլորտ, որը այդ
բանից համաճարակից համարյա չի վախենում, դա հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։